Մարտի 10-ին ժամը 16:00-ից ուներեքին ներքին գործերի նախարարության ոստիկանության արագածոտնի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն աշտարակ բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ շտապօգնության խումբը իրենց մոտ է տեղափոխել Օշական գյուղի բնակիչ 42-ամյա Նորիկ Բաքոյանի դիակը։ Ոստիկանության աշտարակի բաժնի ամենքային ոստիկանները, իրացնելով օպերատիվ տվյալները և արագածոտնի մարզային վարչության ծառայողների հետ ձեռնարկելով անհետաձգելի միջոցառումներ, պարզել են, որ մարտի 10-ի ժամը 15:30-ի սահմաններում աշտարակ քաղաքի արծվի թևեր կոչվող հուշակոթ Թողիմոտ անձնական հարցերի շուրջ վիճաբանություն է եղել մի կողմից մահացածի, նրա 19-ամյա որդու և մյուս կողմից 24-ամյա համագյուղացու և Նորակերտի 22-ամյա երիտասարդի միջև։ Հայդե որդի քարերով և փայտով ծեծի են ենթարկել 22-ամյա Նորակերտցուն, ինչից հետո 24-ամյա երիտասարդը դանակով հարվածներ է հասցրել 42-ամյա համագյուղացուն, որը ստացած մարմնական վնասվածքների հետևանքով մահացել է։ 24-ամյա օշականցի երիտասարդը հայտնաբերվել սպանություն կատարելու կասկածանքով ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության աշտարակի բաժին։ Նաև կազմված փաստաթղթերը ներկայացվել են արագածոտնի մարզային քնչական վարչություն։ Սպանության անդկանիչներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Մարտի 10-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության արագածոտնի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն աշտարակ բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ Նորիկ Բաքոյանի 19-ամյա որդին բռունցքներով հարվածել և վնասել է հիվանդանոցի գույքը։ Այս փաստով ևս կազմված փաստաթղթերն ուղարկվել են արագածոտնի մարզային քնչական վարչություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։